Ցավալիորեն մենք տեսնում ենք, որ Իրան-Իսրայել հակամարտությունը թեժանում է, առնվազն այս պահի դրությամբ շարունակաբար թեժանում է։ Մեր մոտեցումը այս հարցին հանրահայտ է եւ ընդհանրապես խաղաղության հարցում մենք մշտապես ջատագովն ենք եղել մեր մեծ տարածաշրջանում խաղաղությանը, բայց տեսնում ենք, որ ոչ բոլոր դեպքերում են դա հաջողվում։ Այս պայմաններում մենք ոչ միայն մեր հայրենակիցների, Իրանում գտնվող Հայաստանի քաղաքացիների կամ Իրանում Իրանի քաղաքացի, հայկական ծագմամբ քաղաքացիների մասին է խոսքը, առհասարակ տարբեր երկրների տարբեր քաղաքացիների, քանի որ հումանիտար հարցի մասին ենք խոսում, մենք փորձում ենք մեր նպաստը բերել տարբեր երկրների տարբեր քաղաքացիների տարհանման կամ, չգիտեմ, ապաստան տալու, ընդառաջելու, օգտակար լինելու, ուրեմն պրոցեսի մեջ ենք, այսպես ձևակերպեմ։ Եթե չեմ սխալվում, երեկ թե նախորդ օրը նույնիսկ հրապարակային անդրադարձ եղավ նրան, որ օրինակ Հնդկաստանի քաղաքացիների, ուսանողների խմբի ենք օգնել Հայաստանի, ուրեմն սահմանը հատելով տարհանվել, վերադառնալ հայրենիք։ Նաև կարող եմ ասել աֆրիկյան մի քանի պետություններ, Զիմբաբվեն, օրինակ, Չինաստանի քաղաքացիներ, Ֆրանսիայի քաղաքացիներ, Միացյալ Նահանգների քաղաքացիներ։ Սա շարունակական պրոցես է եւ ինչպես կարող ենք գնահատել, առաջիկա օրերին միայն ծավալները կավելանան։ Շնորհակալ եմ։